Վերջին հարցը պատասխանը եթե նայեցիք, չեմ հիշում թե հարցը պատասխանի ժամանակ չէր, ասացի, որ տորտ նյութել այն պատրաստելու, մեկ այլ բաղադրատոմսով նկատի ունենալու, որ եթե տորտը նյութել այը ամամել, գոնե մեջը, գոնե կրեմի մեջ նյութելա չդնենք, հիմա անունը մտածում իսկական նյութելա դնել, ուղակի որ տարբերվի մյուս նյութելայից, դուք ինչ ձևով ուզում եք ասեք, ինչ ուզում եք անվանեք, կարևորը պատրաստեք, ինձ ասեք, համեղ է թե համեղ չէ, ինչ է պետք, շոկոլադե բիսկվիտ ենք պատրաստում, 3 շերտով կանենք, կարող եք 4 շերտել անել, ինչ է պետք խմորի համար, կակաո ու կակաոն բնական է, կմաղեք, ես անեմ դու խառնելու ես, որոշել օգնի, կակաոն կմաղեմ, ուրիշ ինչ է պետք, չորերը ու թացերը, ինչպես որ անում ենք, բոլոր կակաոն կատիկը ստռավ, բոլոր չորերը և բոլոր թացերը, առանձին, ամանների մեջ ենք հավաքելու, մի քիչ խառնելու ենք, իրար ենք միացնելու, տխելու ենք, ես կլոր 23 սանտիմետրով, 20 սանտիմետր ամանով եմ տխելու, յուղաթերթիկով բնական է, չորերից շաքարավազն էլ եմ ավելացնում կակաոին, դու էլ հազացիր, բնի, շաքարավազը ու ալյուրը, ալյուրը կավելացնեմ, սոդան, փխեցուցիչը, աղը, պտղունց, էլ ինչ, բան մորացել եմ, հիմա ալյուրն էլ խառնեմ, ալյուրը, սրանցից ամեն մեկից մեկի կես թեյի գտար, սպասիտ ասիսա բան կտամ, ու իսկ կտամ կխառնես, պտղունց, աղից, պտղունց, սպասիտ ասիսա, ես անեմ դու անես, դա էլ, ավելացնեմ ու կարող եք չորերը հավաքել, կարող եք մենք ենք խողը բայց, այս եսպես, այս էլ եսպես, հիմա տամ դու խառնի, թացերը, հիմա թացերի մասին, ձուկը լինի, սենյակային ջերմաստիճանի, որովհետև սենյակային ջերմաստիճանում ձուն ավելի լավ է, պրպրում ավելի լավ է համատեղվում մնացած չորերի հետ, ավելի լավ է քաշում, հարցնում էին, որովհետև ինչու եք նշում սենյակային ջերմաստիճանը։ Եուղ, անհամ եուղ, սանկացած եուղ, որ համչում է սուր։ Այո, դու ինքը խառնելու է ամեն ինչ, եսօր քո խառնելու որնա, վանիլա եմ ավելացնելու, դարգ է, ուզում ես, լավ ես խառնել, ապրես, թե սպարսի ես դեմ հետո կտան կխառնես, ու ձեր ընտրությունն է, կամ ջուր եք ավելացնում, կամ սուրջ, սուրջը խորհուրդ եմ տալիս, շատ հետաքրքիր համ է տալիս բիսկվիտին, եթե չեք ուզում սուրջ օգտագործել, կաֆեինի հետ խնդիր ունեք, դի կաֆեին սուրջ օգտագործել կամ ջուր ավելացրեք, գոլ, այո, հիմա տան թո խառնելը սա էլ խառնի ու միացնելու եմ իրար 3 շերտ եմ թխելու, վերջ, հելևոր վերջ, կրեմի բաղադրիչները կբերեմ, սպասի, հա տալիս եմ, ես էլ խառնի, իսկ սերարայով միատանցնեմ, այ հիմա, ուզում ես ես ավել, ես դնեմ, որը դու խառնեց, այլ դու սա խառնում, ինչպես որ ասեցի, սա ավելացնում ենք, խառնողը խառնում է, քիչ-քիչ ավելացնելով խառնում եք, շատ խառնել էլ պետք չէ, խառնի, ու արդեն թավաները պատրաստել եմ, յուղաթերթիկը կա, մնում է թխենք, 25-ից 28 րոպե, կիչ մեկ է կտխել, մի քիչ կպոքրացնենք, յուղաթերթիկները որ տեղավորվի, խառնի, դու խառնի, դու գործ չունես, օքեյ, կակաոն, այ հիմա սովորեցինք, որ կակաոն լցնելիս լավ հազում ենք, ուշադիր կլինեք, չշնչեք, կակաոն լցնելիս չշնչեք, թե չեն տարապես շնչեք, գենք որ չոկլետ, որ մեջը գնդիկներ չինի, հելա ենքով լծնում եմ, չի շնչես, don't freeze, good, այո, լավ ատղես, հերիքա, մի հատ էլ դուք եք խառնում, այո, ջրիկ խմոր է լինում, շատ նուրբ, փափլիկ բիսկվիտ է ստացվում,
Կարևորը մեջը գնդիկներ չլինեն։ Ասանք փան մնե։ Ծորուն։ Հիմա աչկաչապով, եթե աչկաչապ չունեք, հարևանից եք վերցնում, կամ ասենք բաժակ եք վերցնում, գոնե սկզբից բաժակով կլցնեք, հետո մնացած էլ քիչ ավելի հեշտ է աչկաչապերի բաժանել։ Տորտ, նյութելա։ Այո, տորտ նյութելա։ Նյութելա։ Այո, տորտի պրեմիերա է միջալից, ես էլ չեմ պատրաստել, բայց լավ ալինելու, ինչ պետք ալինի շոկոլատի շերտեր են մեջը նյութելայով կլան։ Պետի կովտ պեպր։ Հանի, հա, չիչ է հելու մի հան, մի հատ կնկարենք տորտը հետո։ Մեր երեխաները այս պիտակներ պոկելու հիվանդություն ունեն։ Հիվան։ Դե սպասի տորտի հետ մի հատ նյութելային չնկարահանենք, հանգամանորին։ Վերջինը լավ քերում եք տեղը տեղին ու մինչև թխվի կրեմներ կհարենք, արագ արագ, ոչ, ծանր էր, շատ ծանր էր, այս էլ ես ենց, կրեմի բաղադրիչները, կարակը սենյակային ջերմաստիճանի, շաքարի փոշի վանիլին ու ինձ մոտ շոկոլատ կա, շոկոլատ եմ հալեցնելու, արդեն մի անգամ հալեցրել, չեմ օգտագործել, բայց նորից եմ հալեցնում, ուզում եմ ասել, կարող է մի հատ պլիտկա հալեցնել, ինձ մոտ միշտ հալեցրած պահած շոկոլատ կա, ջան, բանչը կարեչը, վայ, հա, կարող եք փոխարինել 3.5 ճաշի գտալ կակաոյով, բայց շոկոլատով ավելի համեղ կրեմ է ստացվում, թեպետ նյութելայել ենք ավելացնելու, պարզապես շոկոլատը կրեմին ավելի խիտ բաղադրություն է տալիս, ավելի համեղ է դարձնում, բայց կակաոն էլ տարբերակ է, հիմա շոկոլատը մի քանի ինտերվալով կհալեցնեմ, սենյակային ջերմաստիճանի պետք է լինի, որտեղ կարագի վրա որ տաքը ավելացնենք կհալվի, կսկսեք շոկոլատը հալեցնելուց կրեմը շատ արագ է պատրաստվում, այսպես անցանք կարագին, կարագը լավ հարում եք մինչև փրփրի սպիտակի, տեսար չէ բան չկար մեջը, հետո ավելացնելու շաքարի փոշին մաղած, հետո նյութելան շոկոլատը վանիլը ու վերջ, շատ արագ կրեմը, վարպետը վանի վերջացնի գործը, իրեն գործը բացում, իրեն գործը փակում են, վերջ, կարակը գնաց, երկու երեք շոպ է, չես սիրոն, սիրոնու բան չի, այլ, ումատիքները թերով, չպտես, բաղջեց, երկ լավ չէ, սվան չէ, ոկե, չէ սվան չէ, սա պատրաստ է, հիմա, ակաճան այդ ոտքի ստակից, հիմա եկ լավոր կրեմը հարի, բայց ավելի շատ չի հարում, չի օգնում, կան օգնումա, հիմա ամբողջը մի անգամից, երկու բաժակ է պետք լինելու, բայց մաղով ու պարտադիր մաղով, գիտեք, միշտ գնդիկներ են Վանիլս, նյութելան վերջ, վերջացանք, առակ, այդ ձայնը մի հանի տվես, մեզ մոտ իրոք մեկը ակաղաղ է պահում, հավեր է պահում, ժամանակար ժամանակ էտ ակաղաղը որ չի կանչում, ենքան հաճելի է, բայց ես մեկ է լավ է չի, շատ անբնական ակաղաղա, մեր օրերի, պապաս իրոք վերմա ունի, հավերով, խոզերով, կովերով, վերմեր ժորժիքն է, էլի, մաղում, մաղում եմ չէ,
Չի վերջանա։ Wait for the over. Լավա։ Ես հայտնաբերում եմ մի օր տրակտոր։ Հա, պապիկը տոնի տրակտոր, կամ էլ չունի։ Կամ ունի, կամ չունի, երկուսից մեկը։ Սկզբից դանդաղ կհարեք, թե փոշահարվեք։ Բանիլին եմ ավելացնում ու արագությունը կբարձրացնեմ, թող լավ ճերմակի թեթևանա զանգվածով։ Սա արդեն լավ ճերմակեց, թեթևացավ, հենց այսպես արդեն լավ կրեմ է, բայց մեր շոկոլադային նյութելայի համով է պետք կրեմը լինի, դրա համար ավելացնելու ենք շոկոլադն ու նյութելան։ Այո, շատ համեղարինելու։ The cream. Այո, ուզում ես համտեսնես։ Yep, with butter. Այո։ Butter cream. Butter cream, այո։ Իո։ Իրո, իրո, ես էլ չեմ սիրում կարակով կրեմներ, սա եղավ։ Հիտեք, ոնց կստուգեք, շատ փափուկ նուրբ շերտեր են լինում, մի հատ չոփով ստուգեք, հետով ես էլ երեք միասին էի թխում, վերևի շերտերը թխվել են, այս մեկը մի քանի րոպե, տակինը բարձրացրեցի վերև, որ թխվի, թեմատիկը թերիք հա, լպստես, նյութելան էլ ավելացնեմ, վերջ, ավելացավա, համարյա երեք ճաշի գտան կավելացնեք, հչություն չանի։ Եվ դիանի մամ։ Ասի մատ կերեմ։ Մի հատ էլ կողքերով կկերեմ։ Համը լայքտ է։ Համով էր։ On today could I go to the public library? Public library? Ինչու? Բակվի։ Ինչ կա որ։ So I could get a book. Իս ուզում է գրադարան, հանրային գրադարան է ուզում գնա գիրք վերցնի, Լիլիթի հետ քայլ եք տղես, հա կարող ես։ Ենք այն լավ ապարդում ու շատ է սիրում կարթալ։ Սա էլ եղավ, շերտերը պետք է սպասենք սառեն, հետո իրար հետ կհավակենք, կրեմն ու շերտերը կլինի, հուսով եմ։ Լավնա, նյութել այ համը լավ զգացվումա, կարող եք միղջել, բերեմ ավելացնեմ, ինչ էր անունը, պնդուկի լիկյոր, պնդուկի լիկյորը լավ համ կտա, նյութել անինչ է, այդ բոված պնդուկը հարած կակաոյի հետ լինում է նյութելա, կպատրաստ եմ տնական, բայց մերոնք չսիրեցին տնական նյութելան, սրա համը որ տեսնում են, սրա ուրա, հա, սրա համը որ տեսնում են տնականը չեն հավանում, բայց կպատրաստ եմ փորձեք, լավ էլ ընդիր կրեմ եղավ, հաջան, ինչ է, ուզում ա գրանք գրադարան Հառնի, չկնեց լիլ, տանջեց կեզ, որանջում էր, կունը տանում էր, մատիկով համը տեսնես, այո, համովա, ինչն է համով, այո, այո, նյութին, անգամից չեմ ուզում ավելացնել, մի քիչ կրեմով բացեմ, հետո ավելացնեմ, երբեմն կրեմի տեսակ կա, որ բանա լինում, պսորվում է, հետ կոնյակ լիկյոր, որ ավելացնում եք, պսորվում է, մարդ ես չենք ուզում մի անգամից, ուզում ենք կամաց-կամաց պսորվի, սա պարտադիր բաղադրիչ չէ, մտքովս անցավ, ինչ անուշ, անուշ բուրում է, այդ հիմա կլեցնեմ կխառնեմ ու հուսով եմ կրեմը չեմ պճացնի, ուտող նոտ
հաշարատորն է լինելու։ Ինքը տորտ սիրում է ամեն տեսակ, ամեն կրեմով քաղցր լինի, տորտով սկսվի։ Խնդիր չկա, ուտի կվերջացնի։ Չէ, չփսորվեց։ Բայց ես չի ավելացնի, գիտեք ինչու։ Համենայն դեպս շաքարի փոշով է։ Մեկ է տեսա, ինչ որ մեկի մոտ անհաջող ստացվեց։ Չէ, ինձ ոչ հատ լավ ստացեց, հիմա ցույց տամ, մարդ ես։ Մեկ-մեկ լինում է, չէ, ինչ որ մեկի մոտ նույն արդյունքը չի լինում, բայց եթե ճիշտ հետևում եք բաղադրատոմսին, քայլերը ճիշտ եք անում, ամեն ինչ պետք է հաջող ստացվի։ Շատ լավ պինտ կրեմա։ Այդ ինչ տարար։ Չէ, չէ, այ դրանք չեմ ուզում ուտես։ Չէ, չէ, ապես։ Ես էլ առնում ու փախնում ա, գող է գող։ Տեսնեմ սա ծխվեց։ Այսօր պարզվեց, որ չոպը սուրա։ Այսօր պարզվեց, որ այս անտերամանը տակից ծորում է։ Չէի նկատել, սկսեց ծխվել, հետո նկատեցի։ Կթողնեմ, ահա, մի քան նուրբ փափուկ խմոր է ստացվում։ Կթողնեմ մի քիչ կսարի, հիմա ցանցի վրա կդնեմ։ Հետո կազատեմ ամաններից, կսարեցնեմ ոչ էլ վերջ, կրեմը կսկսեմ կվերջացնել։ Շերտերը սարել են, ասեմ, հիշեցնեմ, շատ փխրուն ու կպչուն շերտեր են ստացվում։ Լավ կանեք, որ յուղաթերթիկի վրա սարեցնեք, որ հետո ասենք երկաթի վրայից, եթե փորձեք առանձնացնել, հեշտ առանձնանա։ Հնարավոր է, որ մեկ ու մեջ կպնի, բայց բան չի լինի։ Եթե ուզում եք ընդհանրապես չկպնի, յուղաթերթիկի վրա դրեք։ Անկա ջան, ի՞նչ ես անում, տղես։ Ու ինչպես որ պատկերացնում եք, աչկաչափով կրեմը 3 մասի եւ եթե շարունակ։ Ժամանակ շատ ունեք, ժամ կդնեք, սիրուն հարթ կանեք։ Ժամանակ չունեք, արագի մեջ կանեք, կվերջացեք։ Մի քիչ մտածում եմ ինչպես ձևավորել, դե եթե շոկոլատային տորթ է, կարող եք գլազուր էսպես ծայրերով ծորեցնել, ասենք։ Չափերը կգրեմ, բաղադրատոմսը մանրամասն հեղինեդատքամում կլինի։ Հիմա սա անեմ, տեսնեմ ինչ է ստացվում։ Շատ լավ կանեք, նախապես տորթը սարեցնեք, հետո գլազուրը ծորեք։ Ծորեցնեք, սարեցնեք, հետո ծորեցնեք։ Մի հատ անեմ, տեսնեմ ինչ է լինում։ Շոկոլադ եմ հալեցրել, սովորական գլազուր եմ պատրաստել։ Լավ, ասեն գլազուրն էսպես, հետո այն փոքր սպաչուլայից մի հատ ունեմ լի սրանից, լավ, ասենք։ Մի թեթև, չէ, ուզում եմ մի հատ մաքրեմ։ Չէ, չէ, օքեյ, լի կմաքրեմ, անձեռնով կմաքրեմ։ Ինչև տանենք լվանանք կամ գտնենք մյուսը, այսպես թեթև կծորեցնեմ, ասենք։ Հեչ պարտադիր չէ սա, ամեն մեկը ձեր ձևով կարող եք սա էլ չանել, կամ գլազուրը պարզապես այսպես վրայով այս կողմեն կողմ ծորեցնել։ Ու քանի որ նյութելա տորթ է, նյութելան էլ հենց պնդուկի հետ կապված շոկոլատե զանգված է, կամ ինչ են ասում, նյութելային սպրեդ, անգլերեն սպրեդ են ասում, հայերեն, իբր մի բան, որը կարող ես քսել, հայերեն հետաքրքիր է, ինչ են, քսուկ են ասում, մի խոսքով, կարևոր չէ, քանի որ այդպիսի մի բանը պնդուկներով կարող ենք ձևավորել, բոված պնդուկներով, ահա, հիմա պնդուկները հանեմ, վրան շարեմ, փշրեմ ու պատրաստեմ, պետք է սարեցնենք, նոր կտրենք, բայց եթե մտածում եք համբերելու ենք, սարեցնելու ենք, հետո ենք կտրելու, սխալվում եք, կուտենք, համը կտեսնենք, կպատմենք ու արդեն պատմողը դուք եք լինելու։ Այս էլ պնդուկը։ Չգիտեմ, սիրուն ա եղել, սիրուն չի եղել, գիտեք չէ, որ այս իմ մեծ բաներից ա, դեֆեկտներից, տորտ զարդարելը սեր չունեմ։ Երևի որ ժամանակ ա վերցում, դրանից ա, որ սեր չունեմ։ Որ թոշակառու դառնամ, երևի ավելի շատ կսիրեմ տորտ զարդարել։
Չելի։ Դուք էլ ձեր երեխեքին գողարկեք տատիկի մոտ։ Տորտ զարդարած տորտ ուտելու։ Իրանք կզարդարեն։ Իրանք կզարդարեն։ Ոնց որ դուք եք զարդարում։ Լավ, դուք չէ փշրեն, Արքա ջան։ Փշրած ընկույզ ունես։ Այն սառնարանում ելակ ունեմ, լի։ Այն թաթախած շոկոլադով թաթախած ելակներից ունեմ։ Որ սառնարանում։ Որ սառնարանից ուզում ես բեր։ Ես էլ էսպես։ Արքա Հերիկա։ Լավ, չէ։ Բացի։ Սրանք էլ արդեն գիտեք ինչպես ենք պատրաստել այս ելակները ու պարտադիր չեն սրանք։ Կոնկուզեմ պոչերը հեռացնեմ, սրանց արդեն կլորել են։ Պատրաստել ենք, ոչ ոք չի ուտում այսպես շոկոլատով։ Չեն սիրում շոկոլատով։ Վերին ես։ Հա, բացի։ Վերջ, վերջացրել ենք։ Աչքիս այսօր էլ այսպես վերջացրեցինք։ Հիմա Սայլանը մի հատ նկարը նկարենք տորթի։ Որ չասեք, բա տորթի նկարը ուր է Հեղինե ջան։ Տորթի նկարը չդրեցիր։ Սիրունա, սիրունջի, էսպես է, լավ է, լավ է, վատ չի։ Հիմա նկարում ենք, կտրում եմ համը, տեսնում եմ, պատմում եմ անկեղծ տպավորություններից մասին ու վերջ։ Բաղադրատոմսը Հեղինե դատքամում եմ գրելու, արդեն տեղը գիտեք, հղումն էլ տեսանյութի ներքևում դրված է լինելու։ Վատիկը չի։ Հա։ Որ սառած լինի, ավելի հարթ ու սիրուն կկտրատվի, կսառեցնեք, հետո կկտրեք։ Որ համել շերտերը Երևան, կրեմն Երևա, արդեն պատկերացրեցիք, չէ՞ փափկությունից փլուզվում է։ Պատառաքաղս էլ վերցնեմ, իմ մի պատառն ուտեմ, տպավորությունս ասեմ, մնացածը փոխանցեմ ձեր օպերատորին։ Նայեք ոնց է, փափուկ իրարից փուլ ա գալիս։ Համեղ տորթա։ Տորթասերների համար, շոկոլատասեր, նյութելասերների համար սա ընտիր տորթա։ Այս մատեսեք մուս շոկոլատասերը, կարլսոնը ոնց հա ուտելու։ Համով ա։ Այո։ Շատ համեղ ա։ Այս կան բան բաղադրատոմսը գիտեք որտեղ գտնեք, ապրեք որ միացակ, ապրեք որ տորթ ուզեցիք, նյութելա տորթ։ Կհանդիպենք։ Իմանա, որ երբ ուսերից բարդու շողուն կնքշանքնեմ հիշ, իմ նուր մատները տարապում ցավով դառնում են այնպես կնքուշ ու վայրիշ։